Ընտանեկան բիզնեսի հաջողությունը երիտասարդության աշխատասիրության արդյունքն է։ 2019 թվականից Հեշտյա գյուղում գործում է փոքրիկ արտադրամաս, որտեղ առաջարկում են անձեռոցիկների և զուգարանի թղթի որակյալ և լայն տեսականի։ Նարեկ և Նաիրա Երանոսյանները ընդհանուր գաղափարով և մեկը մյուսին աջակցելով կարողացան ստեղծել իրենց բիզնեսը, իրենց իսկ տան փոքրիկ սենյակում։ Սկիզբը դժվար էր, սակայն այսօր գործարանում աշխատում են երկու հաստոց և աշխատանքով ապահովված համագյուղացիներ։ Ուրեմ, ինչպես նշեցի, ունենք էկալոգիական միսիա, դա այն է, որ մենք տեղական կազմակերպություններից գնում ենք իրենց օգտագործված թուղթը և տեղը տրամադրում ենք մեր արտադրանքը, իսկ այդ հենց թուղթը, մակուլատուրան, որը որ մենք գնում ենք, դա վերամշակում ենք, այսպիսի հումք ենք ստանում, որը որ օգտագործվում է զուգարանի թղթի արտադրության համար, սա մեր էկոլոգիական միսիան է, դրանից բացի ունենք նաև սոցիալական միսիա, ինչպես Շեշտեցի գյուղի կանանց համար, դրանից բացի մենք ունենք բարձր որակի հումք, որը որ ստանում ենք արտերկրից, պատրաստում ենք անձեռոցիկներ, զուգարանի թղթեր, ինչպես նաև էսթետիկ անձեռոցիկներ, որոնք որ տրամադրում ենք մեր շրջանում, Ախրքյալակիում և Ծալգայի շրջանում գործող և գեղեցկության սրահներին և ինչպես նաև խոսկոպի կլինիկաներին։ Գործարանը սեփականատերերին տալիս է որոշակի եկամուտ, համագյուղացիներին տեղում աշխատանք գտնելու հնարավորություն։ Իսկ ամենակարևոր դրական կողմը դա տեղական մակուլատուրայի օգտագործումն է, որից էլ պատրաստվում են զուգարանի թղթերը, իսկ անձեռոցիկի հումքը բերվում է արտասահմանից։ Ճիշտ ասած, երբ որ մենք նոր էինք սկսում մեր բիզնեսը, մենք շատ փոքր քանակությամբ էինք հումք գնել և նախատեսել էինք, որ այդ հումքը պետք է յուրացնենք 3 ամիսների ընթացքում, մտածելով, որ դա բավական է, էլի մեզ, սակայն երբ որ սկսեցինք արտադրությունը ու մեր արտադրանքը ցույց տվեցինք տեղի մարքեթներին և շուկաներում, բոլորը ողջունեցին մեզ և այդ քանակությունը, փոքր քանակությունը մենք մի օրում սպառեցինք, իրացման խնդիր երբեք չենք ունեցել, թե շրջանում, թե Ախրքյալակում, թե Ծալգայում, բոլորը շատ ողջունել են մեզ, հիմա նաև ունենք առաջարկ Թբիլիսի մեծ կազմակերպությունների հետ համագործակցելու, թե երևի ինչպես ամեն բիզնես ոլորտում աշխատող մարդ ունի գաղափար, որ իր բիզնեսը ընդլայնի, ավելի մեծացնի, ավելի նոր տեխնոլոգիաներ կիրառի, այդպես էլ ես եւ ամուսինս նույնպես ունենք գաղափար մեր բիզնեսը ընդլայնելու, ավելի մեծ շուկաներ զբաղեցնելու համար, ինչպես նաև արտահանելու մեր արտադրանքը դեպի Հայաստան և այլ երկրներ։ Անձեռոցիկների և զուգարանի թղթի արտադրությունն ունի մեծ պահանջարկ, մանավանդ տարվա այս սեզոնին, երբ մեր շրջանում սկսվում են հարսանեկան արարողություններն ու նոր տարվա տոները։ Երիտասարդ ընտանիքի մտահղացումը շատ գովելի է ու նպատակային, այսօր նրանց փոքրիկ արտադրամասն արդեն հայտնի է ողջ տարածաշրջանում, ու այն արտադրում է էկոլոգիապես մաքուր ապրանք, բացի այս ամենից այն փաթեթավորվում է ոչ թե պոլիեթիլենային, այլ էկոտոպրակներով։ Կաշխատենք են իստեն, աշխատանք էստը, մենք մեկուսն իրենց հետ, մենք է մեզ համար, պատվերներ կան, միշտ է եղել է կան, ու մնացածներ էստը, ֆինանսի խնդիր էստը, ամենց է, ով կարող ենք յոլա տանք էլ կորզե։ Այմ նականում գիտեք, որ ես ժամանակն են շատ էստող, թե չեն ամրվան տասներում, իտ կան է չի եղել, փոքի խնդիր է, ով դուրս կեստան, թե հնարություն չունի, գնալ միացնեցի սաղլամուզեն առնել, բայց հնարավորություն չունի պաչկով կառնալ, դե դա ամեն ինչ փողի կախված հարց է, բոլորիս է օգուտ, ոչ թե մեզի, այլ բոլորիս է օգուտ, թեկուզ ինչքանով որ եղնիս ինք, որ ականա մարդների փող ճիշտ է, ինչ է եղնի, բայց չեղած տեղից էլ փողել է։ Երիտասարդ զույգը իր ապագան տեսնում է հայրենի գյուղում, հենց այդ է պատճառը, որ ցանկացած բիզնես մտահղացում Նարեկ Երանոսյանը կապում է հայրենիքի հետ։ Մեր շրջանում երիտասարդների մեծ մասը արտագաղթում է աշխատանք գտնելու կամ բիզնես ստեղծելու համար, սակայն Երանոսյանների ընտանիքն այդ ամենն ունի այսօր հարազատ ծննդավայրում։